Բարի օր, Facebook-յան Ասուլիսի հյուրն այսօր ազգային ժողովի քայլը խմբակցության պատգամավոր խորհրդանի պաշտպանության անվտանգության հանձնաժողովի նախագահ եւ մարտի 1-ի գործով փաստահավաք խմբի նախկին անդամ Անդրանի Քոչյանը, շնորհակալ եմ իր հրավերն ուննելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Սկսենք շաբաթվա քննարկվող թեմայից՝ իրավական ուղի հասարակական կազմակերպության հիմնադիր փաստաբան Սիրանուր Սահակյանը, կարդամ, փաստաբան Լուսինե Սահակյանը, այլընտրանքային նախագծեր խմբի անդամ փաստաբան Էլինար Վարդանյանը դիմել են նամակով ազգային ժողովում ներկայացված 3 խմբակցություններին, որ էթիկայի ժամանակավոր հանձնաժողով ստեղծվի, եւ դիմումի հիմքը հոկտեմբերի 2-ում ձեր հնչեցրած մեջբերեմ այդ արտահայտությունը, Արփինե Հովանեսյանը պետք է խոսի փաստերով, իսկ պայմանական կարող է տալ իր մայրիկի եւ անհայտ հայրիկի անունները։ Նամակի հեղինակները սա որակել են որպես էթիկայի կանոններին հակասող արտահայտություն եւ ասում էին ընդհանրապես Լիլիթ Մակոնցնելը ասում որ սա թող լինի այն բաժանարարկիցը, որ սրանից հետո անձնական վիրավորանքներով չխոսեն։ Անձնական վիրավորանք հասցրել է, եթե այո, ինչու, եթե ոչ, ինչպես եք բացատրում։ Դուք այսօր նկատեցիք, որ թեմայով ես ստատուս էի գրել Facebook-յանի մեջում, ի պատասխան Սիրանուր Սահակյանի եւ իր ուրեմն company-ի։ Company-ի մեջ ձեր ասած ընկերներն են Էլինար Վարդանյանը, հատկապես մարդիկ, որոնք իրոք նախկինում պատասխանատու են եղել նման խնդիրների դեպքում, որպեսզի իրեն գործողությունները իրականացեն, հատկապես Սիրանուր Սահակյանը, որ եղել է Էթիկայի հանձնաժողովի նախագահ, բայց դժվար թե որևէ մեկը հիշի, որ Սիրանուր Սահակյանի ժամանակ որևէ խնդիր լուծվել է այդ առումով, հատկապես այսօր նայեցի իմ ստատուսի տակ գրել էր նաև Սիրանուշ Պապյանը Վլադիմիր Վարդանյանի կողմից անհարգի ուրեմն արտահայտություն թույլ տալու ժամանակ Սիրանուշ Սահակյանը ամեն ինչ արեց, որպեսզի ընդհանրապես Վլադիմիր Գասպարյանի, այո, որպեսզի ընդհանրապես դա Էթիկայի հանձնաժողովը ոչ միայն չքննարկի, ընդհանրապես այդ հարցը օրակարգից դուրս մնա, բայց այստեղ խնդիրը դա չի, վիրավորանք իմ ասած արտահայտության մեջ տեսել են այն մարդիկ, որոնք ուզեցել են վիրավորանք տեսնել, անձամբ ես վիրավորանք չեմ հասցրել, պարզապես պատասխանել եմ մարդու հայրը մահացած լինեն, ես պարտավոր չէ որ ես իմանամ, ես ընդհանրապես ասել եմ, որ պատասխանել եմ 24 News-ի հարցազրույցի տիկին Արփինե Հովանեսյանի անհարգի ուրեմն իմ անունը շահարկելու, եթե հիշում եք, եթե նայել եք դա կամ տիկին Սիրանուր Սահակյանը, երբ որ նայած լինի, հասկանա, որ պայմանական ես տալիս եմ Անդրանիկ Քոչյանի 91 թվականի, չգիտեմ, ես էլ ասել եմ տիկին, դու եղել ես մեր երկրի արտադրության նախարարը եւ պայմանական անուններ տալու դու իրավունք ունես, դու պետք է 10 ըստ էության փաստացի, եթե ինֆոր բան ունես, դրա մասին պետք է խոսես, բայց եթե պայմանական ես տալի, պայմանական կարող ես ցույց տաս 91-ից մինչեւ 98 թվականը, օրինակ քո մայրիկի կամ անհայտ հայրիկից, կամ հայտի նկատի ունեմ, որ հասարակության կողմից ճանաչված մարդու, որի մասին երբևիցե ոչ մեկը, նույնիսկ Արփինե Հովանեսյանը, իր որևէ տեղ հիշատակած չկար իր հայրիկի զբաղմունքը, որտեղ ինքը հանրային դեմք չի եղել, ի տարբերություն իր մայրիկի, խոսքը դրա մասին է, իսկ այստեղ եթե վիրավորանք տեսնում են իհարկե հասարակության, բայց դա անկալվել է որպես վիրավորանք, դա անկալել են այն մարդիկ, որոնք ուզեցել են դա վիրավորանք տեսնեն, հիմա դա իրենց պրոբլեմն է, հիմա դուք ինձ հարցնում եք դա ես վիրավորանք եմ, ասում եմ ոչ։ Հիմա եթե Սիրանուր Սահակյանը եւ Էլինար Վարդանը այդտեղ վիրավորանք են տեսել եւ վիրավորանքի լեզվով նաեւ մեր հայտնի մշակութային խոշոր գործիչ խոշոր ճագերտների մեջ Շուշան Պետրոսյանը իր Facebook-յան գրառումներ եթե կարդան, այ կտեսնենք վիրավորանքի ինչ բան է։ Շուշան Պետրոսյան, Աղվան Վարդանյան, քաղաքական խոշոր նախկին դաշնակցական գործիչ, ընդհանրապես իմ կողմից որևէ վիրավորանք որպես այդպիսին, պարզապես երևի հայերենի վատ իմացության մասին է խոսում նույն Սիրանուր Սահակյանի եւ Էլինար Վարդանյանի պատկերացումները, հա, այնտեղ եթե ասեիք հասարակությանն անհայտ, ամեն ինչ տեղը կգա, գիտեք ինչ, հիմա եթե այլ ձև ձևակերպենք, ես կարող եմ տասնյակ ձևակերպումներ տամ, բայց ոնց էլ տամ, մեկ է Սիրանուր Սահակյանի եւ Էլինար Վարդանյանի պես իրավապաշտպանները, ուրեմն անպայման այդտեղ կգտնեն վիրավորական, օրինակ ես ասում եմ տիկին, ուրեմն Արփինե Հովանեսյան տիկին բարի մեջ էլ, այսօր մեկը գրել էր, որ տիկին եք ասում, կարող է այդտեղ էլ գտնեմ, որ վիրավորանք ենք ասում, այստեղ վիրավորանքի խնդիր գոյություն չունի, ուրեմն տիկին Հովանեսյանը պետք է իմանա, եթե ինքը անհարգալից որևէ արտահայտություն իրեն թույլ է տալի, պատրաստ պետք է լինի, որ կստանա նաև նման պատասխաններ, ամեն օրում իմ պատասխանի մեջ անհարգալիցը բացակայում է բարի զբոն իմաստով, ինչ վերաբերում է իր
հայրիկի մահացած կամ չմահացած լինելուն ես հաջորդ օրը կարծեմ ազգային ժողովում, երբ որ լրագրողների հետ հանդիպում էի, լրագրողների ներկայությամբ ասացի, որ ես պատրաստ եմ, եթե վիրավորանք կա, հանդիպեմ իր ծնողներից որևէ մեկի հետ, կոնկրետ հայրիկի հետ եւ քննարկեմ վիրավորանքի թեման, որտեղ ցանկանում են։ Բայց մի զարմանալի ինձ 5 րոպե հետո կարծեմ Արմենիայի լրագրողը ինչ-որ զանգ ստացավ եւ անպայման ոնց որ թե հնչի պետք էր հնչեցնել, որ իր հայրը մահացած է։ Մահացած է, այս մահացածի հետ որևէ խնդիր չունեմ, որևէ քննարկելու թեմա էլ չունեմ, պարզապես իմ ասածը, հիմա նորից հնչեցնում եմ, վիրավորական ուզում են տեսնել նրանք, ովքեր ուզում են, որ վիրավորանքը անպայման դարձնեն քննարկման թեմա եւ շահարկեն ըստ էության իշխանությունների նաեւ ինձն։ Պարոն Քյան, եթե ընդունենք, որ ինքը Արփինե Հովանեսյանը վիրավորվել է ձեր արտահայտությունից, իրեն զուտ ներողություն չեք ասելու իրեն, եթե ինքը ընդունում է, որ վիրավորվել է, դա քննարկելու թեմա չի։ Ներողություն ասողները այս օրերի ընթացքում այնքան շատ էին, Թևան Պողոսյանը, Սասուն Միքայելյանը եւ բազմաթիվ Նաիրա Զորաբյանը Ստրասբուրգից, չգիտես ինչի ներողություն են խնդրում մի բանի համար, որը ոչ հասկացել են, ոչ էլ ընկալել են թենտրապես ինչի մասին է խոսքը գնում։ Եթե ներողություն պետք է խնդրեն, մի հատ պետք է 24-ն ուզնային եւ գուցե Արփինե Հովանեսյանին առաջարկային մի հատ գուցե ինքը ներողության փանդես գար իր անհարգալից արտահայտությունների համար, բայց այստեղ ես չեմ ուզում քննարկենք ընդհանրապես Արփինե Հովանեսյանի ներողությունների թեման, ովքեր ցանկանում են եւ հիվանդ են ներողությունները անընդհատ դարձնեն քաղաքական գործոն, թող իրենք էլ ուրեմն զբաղվեն ներողությունների թեմայով։ Եթե ես որևէ անհարգալից բան ասած լինեի, չկասկածեք, անպայման այդ ներողությունը չեր ուշանա։ Մանե Սմբատյանն ասում է 2006-ից է եղել մայրը Զաքսի պետ, դրանից առաջ որևէ պաշտոն չի զբաղեցրել, գույքը, որ հայտարարագրված է, արկա է եղել ու ձեռք է բերվել դրանից առաջ, նշանակում է սա, որ օրենքը չեք կարդացել, որ ընդհանրապես ուզում եք նողոզել ձեր ասածը։ Ես չեմ ուզում կարդալ, ինքը պայմանական բառն է օգտագործել, ես էլ նույն ձև պայմանական ասել եմ, ուրեմն պայմանական քեզ համար պերսոնաժներ գտի, դա ես չեմ։ Եթե իմ հետ կապված որևէ թեմա ունի նախքին արտադրության նախարարը, ինքը կարող է խոսել փաստերի լեզվով, բայց քանի որ ինքը պայմանական տալիս է իմ անունը, ես էլ պայմանական տալիս եմ, ասենք թե իր մայրիկի կամ հայրիկի անունը, այնպես որ այստեղ պայմանականության մեջ չի խնդիրը, խնդիրը իրավական, ուրեմն բառապաշար օգտագործելու մեջ է։ Պարոն Քոչյան հարցնում է, օգտատեր, ինչու՞ չեք պարզապես անտեսում, իգնորանում նախկինների սադրանքները, նրանց պատասխանելով դուք նրանց յետ եք բերում քաղաքական դաշտ, անունները պետք է շոշափվեն միայն քրեական գործերի կոնտեքստում։ Լրիվ համաձայն եմ։ Օկտատիրոջը, ես հենց հիմա արդեն սկսում եմ իգնորանել այս թեման, որովհետև այս թեման այսօրվա իմ ստատուսից հետո ես համարում եմ փակված։ Մնացածը թող իրենք, եթե ունեն թեմա, կարող են իրավական, ոչ իրավական բոլոր լծակներով կարող են այս թեման շահարկել կամ շահարկել իրենց իրավունքը։ Ես տվել եմ վերջնական բացատրություն եւ այլևս բացատրություն տալու որևէ մեկին ցանկություն չունեմ։ Զարուհին հարցնում է, իմ սիրելի պարոն Քոչյան, արդյոք դուք եւ ձեր թիմը կհամարցակվի սկսել բացահայտել հոկտեմբերի 27-ը, ես հույս ունեմ, որ այո։ Ես կարծում եմ, որ մեր թիմը որևէ չբացահայտման ուղղությամբ որևէ կաշկանդվածություն չունի եւ ինքը այսօր էլ ցույց է տալի, թե ինչպիսի վճռականությամբ իրականացնում է լուրջ բացահայտումներ, բայց այսօր լուսումներ էին նաեւ։ Այսօր դուք տեսաք, որ Հյուսային Պողոտայի ուրեմն բնակիչների ունեզրկված բնակիչները իրենց հարթակը ունեցան եւ սկսեցին արդեն բացահայտումներ հենց ազգային ժողովից։ Ազգային ժողովի նախագահը հայտարարեց, որ այս բոլոր ձայնագրությունները անպայման կտեղափոխվի մեր իրավապահների մոտ եւ նրանք սա կդարձնեն քննության նյութ։ Եվ տեսակ ինչպիսի բուրըն քրեական գործեր պարոն Վանեցյանի հրաժարականից հետո սկսեցին մեկի մյուսի հետևից ուրեմն դուրս գալ հատուկ քննչական ծառայության կողմից Հովանես Թամամյանի, մյուսների, հա, եւ կարծում եմ, որ այդքանով չի բավարարվելու, որովհետեւ ծավալը կեղծիքներ արած իրավապահների այնքան շատ են, պաշտոնատար իրավապահների, շարքայիններին ես մեղադրելու որևէ հիմք չունեմ։ Ներկայիս նաեւ պաշտոնյաների նկատի պաշտոնյաները, որոնք հիմա ես չգիտեմ, որոնք են պաշտոնավորում, եթե քրեական գործերով իրենք անցնեն, ես կարծում եմ, հատուկ քնչական ծառայության քննությունը իրականացնող նախաքնությունը իրականացնող Մարմինը այս 1 տարվա ընթացքում ցույց տվեց, ինչպիսի ծավալուն փոքրաթիվ կազմ ունենալով ծավալի գործ կարող են իրականացնել եւ ըստ էության նաեւ դրանով է պայմանավորված, որ Ռոբերտ Քոչյանի պաշտպանական թիմը այսօր էլ փորձեց, որպեսզի դատաքննական պրոցեսը չսկսվի։ Ես համոզված եմ, վաղն էլ մյուսօրն էլ իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի դատաքննությունը սկսվի, որտեղ իրենք գիտեն այդ 70 հատորների մեջ ինչեր կան գրված։ Ինչի բացատրություններ կան։ Պաշտպանություններն ընդհանրապես չկա դատարանում, ինչու եք շահարկում այդ գործը։ Բայց դեպքում ինչ են փախնում դատաքննությունից, կան որոշում կայացնողների ամբողջ համակարգը։
սպանությունները դրա արդյունքում են առաջացել։ Թող չկասկածեմ, որ դատաքննությունը նաև հնարավորություն կտա նախաքննությանը ինչ որ չափով մոտենալ նաև սպանությունների թեմային։ Պարոն Քոչյան, տեսեք, վերադառնալով Ռոբերտ Քոչյանի գործին, նրա փաստաբանները շարունակ պնդում են, որ նախ սա քաղաքական հետապնդում է 1, երկրորդ, որ ուղիղ որևէ ցուցմունք ուղիղ չկա Քոչյանի դեմ 3, եւ այսօր նրա որդին է ասում, որ ամենաբարձր մակարդակով ճնշումներ են դատարանի վրա, սա էլ 4-ը, 4 փաստարկներին ոնց կմեկնաբանեք։ Ահա հիմա 4 դուք ինչես ասեք փաստարկներ, որի պատասխանը 1-ն է։ Ինչու են խուսափում դատաքննական process-ից։ Այդ բոլոր փաստարկները հենց դատարանի դալուճում կարելի է ջարդել։ Հենց քաղաքական գործիչի տեղը, եթե այսպիսի մեղադրանքները իրենք համարում են, որ փաստարկված չեն, հենց դատարանն է։ Դատարանում ապացուցեք, որ որևէ փաստարկ չկար, այս մարդը իրոք քաղբանդարկել է։ Ինչ եք փախնում։ Նույնիսկ հասել եք նրան, որ մարդը, որը քաջ առողջ է իրեն միշտ այդ արել, հիմա փնտրում են հիվանդություններ, որպեսզի խուսափեն դատաքննության process-ից։ Հիմա ես գիտեմ, որ Իզմիրի լանում նորից ուրեմն փաստաբանները միջնորդել են, որպեսզի առողջական լուրջ խնդիրներ, եթե կա, գոնե հիմա էլ վիրահատական ինչ որ ճանապարով կամ վիրահատության դեր սովորական շարքային ստուգումներ են։ Դե եթե շարքային ստուգումներ են, ուրեմն կարծում եմ վաղը կամ ամենաուշը մյուս օրը մենք կմտնենք դատական դատականության փուլ։ Պարոն Քոչյան, Լիզա Ճաղարյանը հարցնում է, կարող եք ասել գետ 1 պատճառ, որը կստիպի Հրաչ Թովմասյանի հետ նույն նավակում գտնվող ՍԴ անդամներին հաստատել ազգային ժողովի մեծամասնության անվստահություն հայտնելու առաջարկը ՍԴ նախագահի աթոռը զբաղեցնողին։ Դա արդեն ՍԴ անդամների, ոչ դատավորների խղճին է թողնված, որպեսզի փաստակները իրենք քննարկեն, որում իրենց տրված է հնարավորություն, այս միջնորդությունը ազգային ժողովի տալիս է հնարավորություն, որ առանց Հրաչ Թոմասյանի մասնակցության իրենք քննարկեն ազգային ժողովի ներկայացրած փաստարկները։ Այսինքն Հրաչ Թոմասյանը մեկ ամիս չի հանդիսանալու Սամարգան դատարանի նախագահ, թող բարի լինեն, քննարկեն։ Եթե քննարկեն եւ ոչինչ չգտնեն, դա նշանակում է, որ իրենք նաեւ այսօրվա Հայաստանի քաղաքական եւ իրավական իրողություններից դուրս են թողում իրենց եւ իրենց դատարանի շենքում լինելու հանգամանքը։ Դեսեք, Բարգավաճ Հայաստանն ասում է, որ փաստաթուղթը, որը դուք ուղարկել եք ՍԴ-ը, բավարար ծանրակշիռ փաստեր, ապացուցողական հիմքեր հենք չունի եւ դրա համար ենք չեն միացել։ Ասում են, եթե գիտեն, որ գնալու է ՍԴ-ում մերժվի, ապա ինչու միանանք մի փաստաթուղթի, որի ճակատագիրն են գլխից ցուցել։ Ես մի քիչ այլ ձևեմ հասկացել Բարգավաճ Հայաստանի քաղաքական դիրքորոշումը։ Մեր տաղավարում Բագրատյանն ասաց դա։ Ու Բագրատյանը նաեւ ես կարծում եմ, ինչ որ ազգային ժողովում են ասել, որ իրենց համար Հրաչ Թոմասյան ազգային ժողովի նախագահ գոյություն չի ունեցել այն ժամանակ։ Եվ հիմա էլ չունի, եւ պարզապես իրենք գտնում են, որ իրավական հիմա բաների մեջ իրենք չունեն մտնելու, եթե մերժել են այն ժամանակ, հիմա էլ համարեք, որ իրենք մերժած են։ Երևի դա իրենց դիրքորոշումն է։ Ես գնահատել եմ, որ ոնց որ իմ քայլը դաշինք եւ Լուսավոր Հայաստանը քվեարկությամբ հաստատեցին, հա, Հրաչ Թոմասյանին մերժելու, հա, իրավական փաստաթուղթը, Բարգավաճն ասում է, առանց այդ փաստաթուղթի մենք մերժել ենք, այնպես որ այսպես եթե նայենք, ամբողջական է Հրաչ Թոմասյանի մերժված լինելը մեր սահմանադրական ինստիտուտի ղեկավար լինելու բանից։ Տեսեք, Հասմիկ Մնացականյանը հարցնում է, պարոն Քոչյան, երբ է պատրաստվում ազգային ժողով արձագանքել ՍԴ դատավոր Վահե Գրիգորյանի դեռ ամիսներ առաջ Հանրապետության նախագահին, կառավարության, ազգային ժողովին եւ դատավորների ընդհանուր ժողովին ուղարկված նամակին, ինչպես կբացատրեք ազգային ժողովի խուսափողականությունը, հատկապես որ հասցեատերերի վերը նշված ցանկից միակ անվիճելի լեգիտիմություն ունեցողը հենց ազգային ժողովն է։ Այսինքն պաշտոնական հայտարարություն հենց նախագահի մակարդակով ազգային ժողովի։ Ես կարծում եմ, որ Վահե Գրիգորյանը, երբ որ ընտրվեց դատավոր, ինքը դարձավ երկրորդ դատավոր, ինքը իր տեսակետը ինչ ասրեց, այն է, որ Սամարգան դատարան ունի 2 դատավոր եւ իրեն հայտարարեց Սամարգան դատարանի, քանի որ մյուսը գտնվում էր արձակուրդում, իրեն պարտականությունը Սամարգան դատարանի նախագահի, ոնց որ թե ինքը հայտարարեց, որ վերցնում է իր վրա։ Բայց process-ները քաղաքական մի քիչ այլ ձև զարգացան եւ հիմա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը այս ճանապարհով ըստ էության անդամ դատավոր էս իրավական վեճը փորձում է առանց որևէ ցնցումների լուծումներ առաջարկել հենց անդամ հանդիսացող Սամարգան դատարանի անդամներին, որպեսզի իրենք իրենց մեջ ուժ գտնեն եւ իրավական լուծումներ տան այս խնդրի լուծմանը։ Հիմա եթե իրենք այդ լուծումը չտան, ազգային ժողովում երկու նախաձեռնություն եւս կա, Արման Բաբաջանյանի եւ Վահագն Հովակիմյանի, որոնք կարծում եմ, որ եթե
ինչ-ինչ պրոբլեմներ առաջանան, այս նախաձեռնությունները այնուամենայնիվ կլուծեն իրավական այս վեճը, բայց դա արդեն կլինի ամբողջական լուծում, ես կողմնակից եմ ամբողջական լուծմանը։ Հիմա ասում են ազգային ժողովը խուսափում է ցեզ, թե ոչ։ Ոչ։ Հայտարարությունով հանդես գալ։ Բայց ինչու հայտարարությունով հանդես չի եկել։ Սպասենք դեպքերի զարգացմանը։ Կգա պահը եւ կարծում եմ ազգային ժողովը եթե անհրաժեշտ լինի, հանդես կգա հայտարարությամբ եւ նոր նախաձեռնությամբ։ Կարծում եմ դրա անհրաժեշտությունը չի լինի եւ համարգան դատանի անդամները իրենք ճիշտ կգնահատեն ստեղծված իրավիճակը, որովհետեւ եթե իրենք համարգան դատանը դիտում են ինչ-ինչ ուժերի համար որպես բաստիոն, այդ բաստիոնը այսօր կարող է խանգարիչ դեր ունենա պետության զարգացման համար։ Պարոն Քոչյան, դուք մի քիչ առաջ ասացիք տեսակ Վանեցյանից հետո ինչ քրեական գործեր բացվեցին, իսկ սկզբանը վստահություն ունեիք, թե չունեիք Վանեցյանի հանդեպ եւ ինչ է նշանակում իրենից հետո, այսքան խանգարում է։ Վստահություն ունեի մեր երկրի վարչապետի առած քաղաքական հայտարարությունների նկատմամբ։ Երբ որ երկրի լեգիտիմ իշխանությունը իրականացնող համարում եք պաշտոնյա երկրի վարչապետը իր կոռուպցիա դեմ պայքարի առաջնագծում տեսնում էր ազգային ապատմության համակարգը, ես որպես այդ ուժը ներկայացնող պատգամավոր, իսկ նաև հիմա պաշտպանության եւ անդամության հանձնաժողովի նախագահ, պետք է սպասարկեի այդ քաղաքական ուղեկիցը եւ սպասարկել ենք մեր հանձնաժողովը ամբողջությամբ։ Մենք վստահել ենք ազգային ապատմության ծառայությանը, բայց ոչ Վանեցյանին։ Հիմա եթե Վանեցյանը հետո պարզվեց, որ ինչ-ինչ հարցերում ինքը ունեցել է այլ տեսակետ, որը իմ համար ընդունելի չի, որտեղ հատուկ ծառայությունների ղեկավարները պետք է իր տեսակետները չհնչեցնեն, այլ քննարկեն իրեն պաշտոնի նշանակած ղեկավարի հետ եւ ոնց որ լուր նշանակվել են, նույն ձեւի լուր պետք է հեռանան, որովհետեւ դա այնպիսի պաշտոն է, որի ամեն մի արտահայտությունը հնչեցրած կարող է երկրում անկայունության օջախ ստեղծել։ Այնպես որ այստեղ խնդիրը Վանեցյանի անձի մեջ չի, այստեղ խնդիրը այդ կառույցի քրեական գործեր բացվեցին, իրենից հետո պարոն մեր երկրի վարչապետը հայտարարեց, որ ազգային ապատմության ծառայությունը շատ ավելի մեծ ծավալով պետք է կազմակերպի կոռուպցիայի դեմ իր պայքարը։ Ես համոզված եմ, որ պարոն Փաշինյանը երևի հիմքեր ունի, որտեղ ինքն է տիրապետում կառույցի ամբողջական, որտեղ համար 1 պաշտոնյան ինքն է, որին զեկուցվում է ամեն ինչ։ Այսքան Վանեցյանը խոչընդոտում է, որ իրենից հետո։ Ես կարծում եմ, որ Վանեցյանի հայտարարությունը հենց խոսում է, որ ինքը ինչ-ինչ հարցերում ունեցել է տեսակետ, որը չի համընկնում այսօրվա քաղաքական իշխանության տեսակետի հետ, երբ որ ինքը գրում է, որ կանգ առեք։ Ես էլ գրեցի, կանգ առեք ինչու՞ կոռուպցիա դեմ պայքարի հարցում։ Չէ՞ որ այնտեղ բազմաթիվ քրեական գործեր կային, որտեղ ինքը պետք է եւ իր կողմից ղեկավարված համակարգը միասնական պետք է այդ պայքարը որպես առաջնագծի համար 1 կառույց հայտարված համակարգ իրենք պետք է տանային։ Լավ, Ռոբերտ Հայրապետյանը գրում է, այսօրվա հայտարարությամբ ասում եք, խոսում են, որովհետեւ անցումային արդարադատություն չի իրականացվել։ Դուք վստահ եք, որ եթե իրականացվի անցումային արդարադատություն, դուք իրավունք եք ունենալու խոսել։ Այն արդյոք չի վերաբերելու նաև 90-ականներին, երբ դուք եկել եք պաշտոնյա եղել ու չի ներառի արդյոք բոլոր այն մամուլի հրաապարակումները, որոնցում ձեր անունն է շրջանառվում Գյումրիում կասկածելի գործունեություն ծավալելու մասին։ Ինչի մասին է խոսքը։ Շատ անհետ հայտարարություն է, որտեղ ես Գյումրիում եղել եմ կառավարության լիազոր ներկայացուցիչը։ Միաժամանակ լինելով պաշտոնական նախարարի առաջին տեղակալը, եթե իմ պաշտոնավարման ընթացքում որևէ իրավական խախտում նկատել էր նախկին իշխանությունները, դուք կասկած չունենաք։ Նաև այդ հարցը չի ասնողը։ Իրենք ուրեմն այս տարիների ընթացքում, հատկապես իմ քաղաքական ընդդիմադիր գործնեության ժամանակահատվածում, առավել եւս մարտի 1-ի փաստավակ խմբի ուրեմն աշխատանքի ընթացքում, իրենք մի մազ եթե գտնեին, չկասկածեք, դա գերան կդարձնեին եւ դարձնեին ոչ միայն քրեական գործ, այնպիսի քաղաքական եւ իրավական հետապնդման ես կենթարկվեի, նաեւ ինքեները, մտերիմները, որի տակից ոչ մեկը չէր կարող դուրս գալ, իսկ նախկին իշխանությունները իրենց բնույթը ապացուցել են բազմիցս եւ անընդհատ։ Որին նաեւ սպասարկու եղել է նախկին արտաքին նախարար, թե Դավիթ Հարությունյանը, թե Արփինե Հովանեսյանը, թե այն բոլոր պաշտոնյաները, որոնք դարձել են ինտելեկտուալ սպասարկողները այդ կոռուպցիոն համակարգի։ Այսինքն, եթե ձեր դեմ փաստեր լինեին, դրանք անպայման։ Միարժեք, նաև վերջերս հրապարակ թերթում նախկին դաշնակցական լրագրող Էդիկ Անդրեսյանը գրել էր, որ 90-ականներին, երբ որ ես ղեկավարել եմ Աղետի գոտի, միաժամանակ նաև պաշտպանական համակարգը այդ ռեգիոնում տեղակայված, ես հատուկ հանձնարարական եմ միջացրել, որպեսզի ջրամբարը մանթաշի, ուրեմն շատ ջուր լսի, որպեսզի ջրամբարը քանդվի եւ օկնություններից օգտվեմ։ Պատկերացնում եք, ավելի անհետ բան հնարավոր է հորինել։ Արդեն գրում են, որ, չգիտեմ, այսինքն դեղին, հա, մամուլում հրաապարակումներ, ես կարծում եմ, որ դրանք արժի, որ բոլորը վերցվեն
որպես հաղորդագրություն հանցագործության մասին եւ իրավապահ մարմինները դրանք ուսումնասիրել են։ Եթե կերտ մատնություն կա, անմիջապես քրեական գործեր հարուցեն։ Առավել եւս, երբ որ հրապարակ նույն թերթի դեմ, ես ժամանակին շատ ամիսներ առաջ ինչ որ մի հոդված են գրել նույն Գյումրիի այդ անհետ թեմայով, ես պարզապես դիմել եմ դատարան եւ սպասում եմ, թե դատը երբ պետք է լինի, որ գա այդ հոդված գրող ապացուցի, թե Գյումրիում այդ ինչ ա եղել, որ մինչեւ հիմա նախկին իշխանությունները ասենց թաքցրել են, չեն կարողացել օգտագործել ինձ, որպես ինձ լրացնեն, որի արդյունքում այսօր Ռոբերտ Քոչյանը գոնե մեր իմ եւ Տիկին Սաֆանի ներգրավված 5 զեկույցների հիմքում այսօր ունի նաեւ մեգադրանքի ծավալի մեջ մեր կատարած աշխատանքի արդյունքը։ Լավ, Վահագն Հովանիսյան, ասում է պարոն Քոչյան, դու գործող իշխանության ամենափորձառու կոմպետենտ ներկայացուցիչներից եք, ի՞նչ է կարծում, ի՞նչն է պակասում խորհրդարանին եւ կառավարությունը հեղափոխությունից 1.5 տարի անց արդյոք սխալվելու վախը չի դանդաղեցնում հետ հեղափոխական ընթացքը։ Այսօր էլ խորհրդարանում իրավապաշտպան Նինա Կարապետյանցը երևի լսել եք, ասում էր, այսպիսի լեգիտիմություն ունեցող քաղաքական ուժը իշխանությունը ինչու է այսօր դանդաղում, կարիք կա իրադարձություններին քաղաքական գնահատական տալու, մենք ձեր թիկունքին։ Ես ասեմ, իր գնահատականը, ես կարծում եմ, որ անհրաժեշտություն է քաղաքական գնահատականը նախկին իշխանությունների, եւ եթե անպայման պետք է տրվի դա, որպեսզի ըստ էության գիծը քաշվի, թե դրանից այն կողմ ինչ եղի եւ դրանից այն կողմ ինչ պետք է չլինի, բայց հավատացեք ինձ, որ ինչքան էլ արագություն ուզմեք տասնապատիկ մեծացնել, կգտնվեն էլ իրավապաշտպաններ կամ քաղաքացիներ, որոնց չի բավարարի նույնիսկ այդ արագությունը, եւ նրանք օր առաջ ուզում են բոլոր խնդիրները լուծված տեսնեն։ Բայց եթե լինենք անկեղծ եւ նայենք, թե այս 1 տարվա ընթացքում ինչքան խնդիրներ են լուծվել, մեր խղճի դեմ կգնանք, եթե ասենք, գոնե որ ճանապարհները այնուամենայնիվ որակյալ սարքվում են, կան աշխատավարձի բազմաթիվ կառավարության ուղղություններ, որտեղ նաեւ աշխատավարձի բարձրացումներ տեղի ունեցան։ Հիմա բյուջեն կբերվի եւ կտեսնեն, թե ինչպիսի նաեւ փոփոխություններ կամ տնտեսական ինչպիսի ուղղությունների վրա է շեշտադրում անում կառավարությունը։ Վերջինաշով կառավարությունը տվեց քաղաքական ուղեգիծը, հեռանկարը, եւ Նիկոլ Փաշինյանը, թե Միացյալ Նահանգներում իր ելույթը, թե այս վերջին ամիսների գործողությունները նաեւ հոգեվոր մշակութային, նաեւ տնտեսական ցույց են տալիս, որ այնուամենայնիվ կառավարությունը ինչքան էլ ցանկանում են չուզողները, ունի արդեն արձանագրած հաջողություններ, եւ հոկտեմբեր ամիսը մեր լավագույն ամիսներից մեկն է այս պահի դրությամբ, հաշվի առնելով նաեւ 3 չի առաջ օրը, 3, հա, 3 հանրապետության հրապարակի միջոցառումը, որը կարծում եմ բացառիկ էր, որտեղ այդպիսի անկաշկանդ, այդպիսի հրաշալի դասական եւ երիտասարդ այդպիսի խառնուրդի, հա, արկայությունը ցույց է տալի Հայաստանում լրջագույն փոփոխությունների մասին, այնտեղ չեմ կարծում, որ այն ինչ որ տեսել են նախկինում, դա տեսանելի է նաև հոգևոր մշակութային կյանքում։ Դե օրինակ շատ են, չէ՞, այսպիսի դժգոհություն, որ չեղավ տնտեսական հեղափոխություն, դատական համակարգում չեղավ հեղափոխություն։ Այդ դատական համակարգում իրավապահների նկատմամբ վստահությունը դեռ կարծես ինչ որ առումով սասանվում է։ Ասեմ ձեզ, դատական համակարգում ճիշտ են ասում, որ ինչ որտեղ կա դանդաղում, բայց են համագան դատարանի այս խնդրի լուծումը ցույց է տալիս, որ իշխանությունները շատ լավ գիտակցում են, որ արտադրության համակարգի կամ անցումային արտադրության այդ թեմայի առկա լինելը խոսում այն մասին, որ իշխանությունները այդ խնդիրը պետք է լուծեն, որպեսզի նաև տնտեսական խոչընդոտներ չունենան, որտեղ դատաիրավական համակարգի առողջացման միջոցով է նաև, որ մենք ունենանք նաև առաջընթացի տեմպերի ավելացում կամ մեծացում։ Այնպես որ իսկ իրավապահ համակարգում ես օրինակ ասեմ ձեզ, մի քանի շփումներ ունեցանք ոստիկանական տարբեր կառույցների հետ, եւ այն երիտասարդ կազմը, որոնք իրենք էլ հեռանկար են տեսնում իրենց ապագա աշխատանքի մեջ, վերջինաշով, որը մեկիս համար գաղտնիք չէր, որ հովանավորությունը որպես կոռուպցիայի ամենակարևոր ուղղություն իշխում էր այս տարիների ընթացքում, եւ որևէ մեկը իր աշխատանքի արդյունքում հեռանկար չի տեսնում իր կարիերայի հետագա առաջընթացի առումով, եւ այսօր բոլորի համար ոնց որ թե ձևավորում են հավասար պայմաններ, եւ պարլամենտը հսկայական անելիք ունի այդ հավասար դաշտը բոլորի համար կայուն պահելու համար։ Պարոն Քոչյան, մենք ասում ենք համակարգը անձերով չպետք է այսպես անձնավորել, Վանեցյան, Օսիպյան, բայց վարչապետը ասած գոհ չէ Օսիպյանի աշխատանքից, հետեւաբար նա այսօր ոստիկանապետ չէ։ Հիմա մարդիկ, ովքեր շարունակ պնդում են օրինակ նաեւ իրավապահները, նույն իրավապահը, որ այսօր ազգային ժողովի ամբիոնից իրավապաշտպանը ելույթեր ունենում, ասում են, որ իրավապահ մարմինները դոփում են դատախազություն, քնչական կոմիտե, ոստիկանություն, այս իրավապաշտպանների մտահոգությունը լրիվ անհիմն են։ Իրավապաշտպանները պետք է մտահոգվեն, նաև իրենց մտահոգությունները պետք է մտահոգեն նաև դատաիրավական համակարգի
ոստիկանության, ազգային անվտանգության կառույցներին, որպեսզի իրենք էլ անընդհատ հանգիստ չլինեն, որ իրենք գիտեք ինչ, մի գործ բացահայտեցին ու դրանով իրենք դարձան ամեն ինչի ուրեմն բացահայտող, չէ։ Իրենք պետք է իմանան, որ իրենց հետևից անընդհատ կա մեկ ուրիշի շնչառությունը, որը պետք է ապահովի նաև իրենց ապագա գործողությունների առաջընթացը։ Այնպես որ պետք չի դրանից անհանգստանալ, իրավապաշտպանները թող անկեղծ ճիշտ շեշտադրումներով հարցադրումներ հնչեցնեն եւ չդառնան այն իրավապաշտպանների, չլրացնեն բանը, համույթը, որոնք ըստ էության իրավապաշտպանության ավանդտանք իրականացնում են քաղաքականություն, քաղաքականություն միտված մեր երկրի քաղաքական ուղեկցի դեմ։ Իմ նշած իրավապաշտպանները գոնե այդպեսին չեն, անցնենք առաջ։ Ես գիտեմ նաեւ այն իրավապաշտպանները, որոնք ֆեյքեր չեն, նրանք իրական իրավապաշտպաններն են, նաեւ մեր հանձնաժողովը աշխատում է այդ կառույցների հետ, որովհետեւ նրանց ներկայությունը անհրաժեշտ է ոչ միայն պարլամենտին, պարլամենտի հանձնաժողովներին, այլ նաեւ այն կառույցներին, որոնց իրենք քննադատում են։ Հատկապես ուժայիններին, ես համոզված ասում եմ, բանակ, ազգային անվտանգություն, արտակարգ իրավիճակներ, բոլորին անհրաժեշտ են այդ կառույցները այնքանով, որպեսզի իրենք գոնե առողջության իրենց իմունիտետը չկորցնեն։ Հիմա պիտի խնդրեմ առավել հայկերջ պատասխանենք, որ օկտատերից մեկը ասում է, կխնդրեմ մանրամասն ներկայացնել, համասում եմ հայկերջ համանամասն, բայց որտեղ եք հասել կամ առաջ շարժվում եք արդյոք հարորյայի փաստահավաք քննիչ հանձնաժողովի աշխատանքները, սպայն որ փուլում են։ Հերթական փուլում ենք, ես փուլերը բաժանել եմ ինչ-որ մասերի։ Առաջինը ֆիքսեցինք փաստաթղթերի ստացման, ուսումնասիրման, երկրորդ փուլը արդեն պաշտոնյաների ուրեմն հանձնաժողով հրավիրելուն, նրանց լսելուն, մենք ուրեմն հրավիրել ենք թե շարքային զինվորների, թե բարձրաստիճան պաշտոնյաների, հիմա պատրաստում ենք հրավիրենք շատ ավելի բարձրաստիճան պաշտոնյաների եւ այս ամիս անուններ կտակ։ Ձեզ հետարքող անունները անպայման տալու եմ, չկասկածեք։ Ես գիտեմ դուք ում եք սպասում։ Հիմա շատ հեռու չի, դա շատ մոտ է լինելու եւ նոյեմբերի առաջին 10-օրյակում դուք ձեզ հետարքող նաեւ անունների մասին կիմանաք, որ հրավիրվել են, բայց հրավիրվածների հետ մեր քննության նյութին առայժմ ծանոթ չեք լինի, մինչև որ մենք պատրաստենք մեր վերջնական եզրակացությունները, որը մենք անում ենք թե բանակի առողջացման համար, թե ապագայում սխալները չկրկնելու համար։ Լավ, նույն օկտատերը ասում է, արդեն կան կոնկրետ բացահայտումներ քարորյա պատերազմի կազմակերպված լինելու մասին, զենքերը նախորոք հավաքելու մասին, եւ արդյոք պատրաստվում եք բոլոր բացահայտումները բաց ներկայացնել հանրությանը։ Մենք հանրությանը կներկայացնենք բոլոր այն բացահայտումները, որը հնարավոր է բաց ձևաչափով ներկայացնել։ Մնացածը փակը չի նշանակում, որ մեղավորները կամ ինչ-որ բանում թերացածները պատասխանության չեն ենթարկվում։ Ես այդ կարծիքին եմ, որովհետև վերջին հաշվով խոսքը գնում է մարդկային ճակատագրերի, մեր երեխաների կյանքի մասին, եւ եթե կա որևէ մեկի թերացումը, որի արդյունքում կարող ենք մենք մարդկային կյանք ենք կորցրել, անպայման հանձնաժողովը, ես այսօր լիահույս եմ, որտեղ հանձնաժողովի աշխատանքների որակի անընդհատ բարձրացումից եմ տեսնում, որ այսպիսի միտումը պարզապես կասեցնել հնարավոր չի։ Կազմակերպված լինելու մասին գոնե նախնական փաստեր կա։ Կազմակերպված ինչի։ Քարերա պատերազմի կազմակերպված լինելու մասին գրում էր օկտատերը։ Հիմա օկտատերը այսպիսի հարց է տալիս, որի պատասխանը հանձնաժողովը պետք է գտնի ամբողջական, ուրեմն աշխատանքի ավարտական փուլը։ Լավ, օկտատերից Ռուզանա Ահաջանյանը, Օհանջանյանը ասում է՝ դուք եւ Սեդա Սաֆարյանը ինչի՞ չեք որպես վկա անցնում մարտի 1-ի գործով, չէ՞ որ դուք ամեն ինչ տեսել եք, շատ բան գիտեք, քան շարքային քաղաքացին կոգնեիք բացահայտմանը։ Ասեմ ձեզ, ես եւ Տիկին Սեդա Սաֆարյանը, որպես փաստաբան խմբի նախկին, առանցքային դերակատարում ունեցող անդամներ, հատուկ քննչական ծառայությունում ներկայացրել ենք մեր 5 զեկույցները, մեր ներկայացած փաստերը, տվել ենք բացատրություններ։ Ուրեմն նախաքննական մարմնին հետաքրքրող հարցերի եւ մենք հենց առաջինն ենք ներկայացել նախաքննական մարմնին, որպեսզի որևէ հարց որևէ մեկի մոտ հանկարծ կիսած չմնա, եւ տվել ենք մեր բացատրությունները, մեր փաստերի ձերբերման բոլոր աղբյուրները, որովհետեւ մենք գնահատել ենք, որ բացի այն, որ զեկույցները դրանք հավաքագրել են այն ժամանակվա մեր աշխատանքի արդյունքում հավաքագրած փաստարկները, այլ նաեւ մենք պետք է գնահատել ենք, որ Հայաստանում տեղի ունեցել քաղաքական իշխանության փոփոխություն, որտեղ արդեն մենք պետք է լիարժեք նախաքննական մարմնի հետ, նրանց օգնելով, նրանց հետ համագործակցելով հասնենք ամբողջական բացահայտման, իսկ այսօրվա հենց նյութերի, հա,
դատաքննության ներկայացրած քրեական գործի նյութերի այդ հաստափոր հատորները խոսում են այն մասին, որ այնտեղ նախաքննական մարմինը ոչ միայն հևել է մեր 5 զեկույցների, այլ իրենք էլ ձեռք են բերել այնպիսի անհերքելի ապացույցներ, թե բանակի մասնակցության, թե ապօրինի ուրեմն ոչ իրավաչափ ուրեմն խմբերի օգտագործման, թե ուժի ոչ համաչափ ուժի կիրառման առումով, այնպես որ նաև փաստեր Արցախից բերված զինական ուժի, հա, նրանց պատասխանատուների։ Հիմա ինչ էլ ուզում են ասեն, խնդիրը մնում է մեկը. օր առաջ սկսեք դատաքննական պրոցեսը, որպեսզի Ռոբերտ Քոչյանը դատանում ապացուցի, որ ինքը քաղ բանտարկյալ է, եթե հիմքերը անհիմն են, կամ հասարակությունը հնարավորություն ունենա դատարանի միջոցով հասկանա մարտի 1-ին այնուամենայնիվ իշխանության բնույթը ինչպիսին է եղել, սահմանությունը խախտելով մինչև զինված ուժերի կիրառման, հա, հնարավորություն ստեղծելով այնուամենայնիվ սահմանական կարգի խախտում է տեղ ունեցել։ Եվ վերջին երկու հարցը Թագուհի Հակոբյանն ասում է կա տեսակի հետ, որ ձեզ թիրախավորել են, որովհետև եղել եք մարտի 1-ի մեղավորներին բացահայտող փաստահավաք խմբի անդամ, այժմ էլ ապրիլյան պատերազմի մեղավորներին բացահայտելու գործունեությամբ եք զբաղված, ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողովի նախագահն եք, ձեր ընտանիքի անդամների նկատմամբ եղել են կան ճնշումներ, եթե այո, ապա ինչպես են դրանք դրսևորվել։ Ես երբեք չեմ խոսել որևէ ճնշումների մասին, որովհետև ես համարել եմ, որ ճնշումները, եթե կան, դա իմ խնդիրն է, այդ ճնշումները լիկվիդացնելը, այնպես որ ես երբևիցե չեմ խոսել որևէ ճնշման մասին, իսկ որ ճնշումները նախկին իշխանությունները թե ինչպես են բանեցրել, մեր հասարակությունը այնքան լավ գիտի, պարզապես դրա մասին խոսելը գտնում եմ ավելորդ, որովհետև այսօրվա Հայաստանում խոսել ինչ-որ ճնշումների մասին, իսկ լրատվական այս բաները, ճնշումները, ես ճնշում չեմ համարում, սա համարում եմ ուրեմն մերժվածների կողմից այսպես քաղաքական ինչ-որ մի գործընթաց, որի նպատակը այսօրվա քաղաքական իշխանություններին թույլատրելն է, բայց իրենց չի հաջողի, որտեղ այսօրվա փոփոխությունների հիմքում մեր ժողովրդի ամբողջական կամքն է, եւ այդտեղ թույլատրել որևէ մեկին պարզապես հնարավոր չի, քանի իշխանությունները իրենք իրենց չեն թույլատրել, իսկ այսօրվա իշխանությունները ինքներդ էլ տեսնում եք իրենց թույլատրելու որևէ ցանկություն չունեն, որովհետեւ իրենք ունեն նպատակ, նպատակին հասնելու հեռանկար, իսկ եթե կա հեռանկարը, նշանակում է այս սերունդը պետք է դա իրացնի, եւ որևէ մեկին տրված չի այս սերունդի ձեռքից խլել իր հաղթանակը, եւ եթե որևէ մեկը ունի Ռոբերտ Քոչարանին, հա, քաղ բանդարկյալ դիտող այդ 34 թե 36 հոգու ստորագրությունով, հա, մարդիկ, որոնք չեն նկատել, թե ինչի համար են մերժված եղել նախկինները, ուրեմն իրենք ընդհանրապես քաղաքականությունում անելիք չունեն, որովհետեւ եկել է մի սերունդ, որը որ արդեն մերժել է այդ սխալները եւ ինքը կառուցում է իր պետության նոր հիմքերը, այնպես որ թող հեռու մնան, կոպիտ ասած, ես սիրում եմ այդ բառը օգտագործել, տարաբնույթ մունդրիկություններից, քաղաքական հեռանկարը տրված է այն սերունդին, որը որ իրականացրեց այս փոփոխությունները, եւ որևէ մեկը խոչընդոտ չի կարող հանդիսանալ դրա ուրեմն իրականացման ճանապարհին։ Պարոն Քոչյան, եթե ընտրություններն այսօր լինեին, ձեր քաղաքական ուժը նույն մեծամասնությամբ, ձեր կարծիքով նույն տոկոսները կլիներ, այդ վստահությունը չի սասանվել արդյոք։ Ասեմ ձեզ, վարի վերումներ շատ են լինում, բայց դրանք տարբեր ժամանակահատվածում տարբեր ուրեմն կորագից են ունենում, եւ այսօր ես երեք նկատեցի, որ սոցհարցումների արդյունքում բոլորը նկատեցին, որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը այնուամենայնիվ բարձացել է եւ ինքը պահում է այն նույն վարկանիշային նշաձողի, հա, բարձունքի վրա, ինչ որ եղել էր 1 տարի առաջ։ Դա արդյունք է նաեւ, որ Փաշինյանը այսօր էլ հասարակության կողմից դիտվում է ուրեմն մեր երկրում փոփոխություններ անող այն քաղաքական ուժի լիդերը, նաեւ համազգային լիդերը, որտեղ իր վերջին 1 տարվա ուրեմն հնչեցրած, հա, ուղությունները, դրանք արդեն համազգային ծրագրային դրույթներ են, որը մարդկանց հույս է ներշնչում, որ ապագան ոչ միայն լինելու է լավը, այլ դա պետք է լինի նաև շոշափելի եւ տեսանելի։ Ու վերջին հարցը, Տիգրան Առաքելյան, մարտի 1-ի փաստահավաք խմբի անդամ լինելը կարգավորվում է պատերազմի խնդիրները վերահանելը, հերիք է, որ ՀՀ կշրջանակներից քրեա իրավական հերթի մեջ գտնվողները ձեզ թիրախավորեն, իրականում հենց չթիրախավորելը կլիներ անբնական։ Պարոն Քոչյան, ինչպես է գնահատում իրավական հերթերը, ձեր կարծիքով դեռ երկար են սпасելու իրենց հերթին նշած շրջանակները։ Նա շրջանակները այնքան բացահայտել են իրենց, նաև իրենց քաղաքական ուժի բովանդակությունը, որտեղ պարզապես իրենք հիմա զբաղված են շատ անպտուղ գործնեությամբ, ունեն շատ մեծ ֆինանսական միջոցներ եւ ունեն իրենց սпасարկող կայքերը, եւ ոնցորթե մտածում են նոր կայքեր հավաքագրեն իրենց տրամադրության
տակ, որպեսզի խապկանքները ավելի մեծացնեն, քանի որ իրենց հայտնի կայքերը բոլորը հասարակությունը շատ լավ գիտի, թե ով ինչով է զբաղված։ Հիմա իրենք ձեռնամուխ են եղել նոր, ուրեմն, հեռուստաընկերություններ ստեղծելու կամ գնելուն, կամ եղած այսպես անկախ հայտարարած ընդդիմադիր գուցե կեսված կունեցող նախկին կայքերը փորձում են օգտագործեն օգտվելով նրանց ֆինանսական դժվարություններից։ Ես այդպեսի կայքերի անուններ չտամ, բայց այս վերջին զարգացումները խոսում է հենց դրա մասին, նաև իմ անձի շուրջ տեղի ունեցող այս քննարկումները կոնկրետ, հա, լրատվական տիրույթում։ Շնորհակալ եմ Ազատության տաղավարում Facebook-յան ասուլիսի տաղավարում հյուրընկալել էր Անդրանիկ Քոչարյանը, ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր, կհանդիպենք մյուս երկուշաբթի, հաջողություն։